Հարև սիրելիներ, մեզի համար այսօր պիտի գարթամ գուգասու ավետարանեն 9-րդ գլուխը 23-րդ մինչև 26-րդ համարները, եկեք լսենք մեր Տերոջը խոսքը։ Եվ գսեր փոլորին, եթե մեկը ուզե քալ իմ ետևես, թող ուրանա ինձինք ամեն օր, վերցնե իր խաչը ու հետևի ինձի, որովհետև ով որ ուզե փրկել իր անձը, պիտի գործընցնե զայն, իսկ ով որ գործընցնե իր անձը ինձի համար, պիտի փրկե զայն, քանի որ մարդ ինչ օգուտ կունենա, եթե շահի ամբողջ աշխարհը, բայց գործընցնե ինձինք կամ դուժե, որովհետև ով որ ամոց սևե զիս և իմ խոսքերս թավանիլը մարդու առջև, որդին ալ ամոտ պիտի սևե զայն թավանիլը, երբ կա իր հոր և սուրբ հրեշտակներուն պարքով, դեր որդն է իր սուրբ խոսքը։ Ուրեմն նոր դարվա արիթով մենք միշտ նոր որոշումներ գնենք, որ ինչ պիտի փոխենք մեր կյանքին մեջ և ինչ պիտի ենենք այս դարվա ընթացքին, որ դարբեր լայս քալիք դարին։ Կարելի է, որ որոշես, որ ավելի մարզանք պետք է ենես, որ գշիրքը քիչմը իջնա, կամ որոշես, որ պետք է ավելի թրամ բահես և ավելի քիչ ծախսես։ Կարելի որոշես, որ ավելի գազմագերբված լաս, կամ որոշես, որ ժամանակդ ավելի լավ գազմագերբես և գարավարես։ Ուրեմն միշտ մենք որոշումներ գնենք, քան որ գուզենք, որ մեր գյանքը ավելի լավնա, գուզենք, որ ավելի առողջ ըլանք մեր գյանքին մեջ, ավելի հարուստ ըլանք, ավելի խաղաղ և ավելի հանքիստ գյանք մը ունենանք։ Ուրեմն ամեն տարի այս որոշումները գնենք և գսենք, որ այս տարի դարբեր պիտի լա և այս տարի այս բաները պիտի փոխեմ իմ գյանքիս մեջ, որպեսզի ավելի լավ ապրիմ։ Բայց հեչ կմտածես, թե ասված ինչ կպահանջի քեզ մե, ասված ինչ կուզե, որ թուն փոխես այս նոր դարվա ընթացքին, ինչ կուզե, որ թուն ունես, ինչ պետք է բաքսի քու կյանքիդ մեջ, ինչ պետք է ավելցնես քու կյանքիդ մեջ։ Անշուշտ մենք մեր ուզածները ունենք և մեր որոշումները գնենք, բայց պետք է իրապես մտածենք, թե ասված ինչ կուզե մեզ մե։ Այս աշխարը մեզի գարաչնորդ է թեպի ինքնաօգնություն և ինքնազարգացում, բայց Քրիստոս մեզի գուդա իր խաչը և մեզի գուդա ինքնաժխտում։ Ուրեմն պետք է որոշենք, որուն պիտի հետևենք այս աշխարը կամ Աստուծո։ Աշխարը գսե, որ թուն քու ուժովդ, քու ուզածդ գրնաս կատարել, բայց ասված գսե, որ առանց խաչով և առանց Հիսուս Քրիստոսով թուն պամը չես գրնար ընել։ Որում պիտի հավատաս այս տարի։ Մենք պետք է ունենանք Աստուծո ուժը և պետք է հետևինք Աստուծո ծրագիրը մեր կյանքին մեջ և պետք է իրապես ապրինք իր կամքին տակ։ Ուրեմն ասի պետք է որոշենք այս նոր դարվա ընթացքին, որ Աստուծո հետևինք, իր իմաստությունը ունենանք, ոչ թե աշխարհին իմաստությունը, կամ նույնիսկ ոչ թե մեր ուզածը հետևինք։ Պետք է հասկանանք, թե մենք ուժ չունենք առանց Հիսուսին, և պետք է հասկանանք և գիտնանք, թե առանց Աստուծո իրապես փամը չենք կնար կատարել, փամը չունենք և փամը չենք կնարնել առանց Աստուծո ուժովը։ Ուրեմն այս պատճառով է, որ Հիսուս մեզի գսե, որ մեր իր խաչը գրենք ամեն օր, բայց պետք է հասկանանք, որ ասի ձանը փերմը չէ, բայց իրականությունը այս է, որ պետք է օրեոր խաչին դագ ապրինք, այսինքն Հիսուսին իշխանությանը դագ ապրինք։ Ուրեմն այդ խաչը գգրենք, քան որ գիտենք, որ մեզ մեր վերը Հիսուսն է, և ինքը գիշխե մեր կյանքը, ինքը գարաչնորդե մեր ճամփան։ Եվ եթե գուզենք, որ մեր կյանքը շահիլ, պետք է պատրաստ լինենք այդ նույն կյանքը Հիսուսին համար գործընցնել։ Եվ հակառակը, եթե միայն մեր կյանքին ետևեն գինանք, միայն այս աշխարհին ետևեն ենք, միայն գուզենք այս կյանքը վայելել և այս աշխարհին համար ապրել, այն ժամանակ պիտի գործընցնենք, պիտի գործընցնենք մեր կյանքը և իրապես մենք ալ պիտի գործվինք։
պետք է հասկանանք, որ երբ Հիսուսին կհետևենք, իրապես ինքը մեզի ճիշտ ճամփուն վրա գտնե, եւ իրապես ինքը մեզի ուժ գտա եւ իր կարողությունը գտա, որ ապրենք այս աշխարհին մեջ խաղաղությամբ եւ ուրախությամբ։ Ուրեմն այս նոր դարվա մեջ որոշենք, որ դերոջը հետևենք եւ իրեն ծառայենք մեր բոլոր կյանքովը, վստահենք իր վրա եւ իր ուժովը ապրենք, ոչ թե մեր կարողությունով կամ մեր ուժով։ Ամեն ինչ որ ունենք, պետք է իրեն համար ունենք, պետք է Աստծո փառապանենք մեր բոլոր կյանքով, մեր բոլոր էությունով, ոչ միայն նոր դարվա առիթով, բայց անշուշտ ամեն օր։ Տեր օրհնեցեք։